իր գործընկերներ, իմ հայտարարությունը վերաբերում է ազգային ժողովի աշխատանքին։ Կարծում եմ, որ այս քառորդյան էլ մենք հավանաբար վաղը կսպառենք, հետևաբար ընդունելով, որ մենք թերբեռնված ռեժիմով ենք աշխատում, առաջարկում եմ, որ դիմենք ազգային ժողովի նախագահային եւ ազգային ժողովի խորհրդին հաջորդ երկու օրերը կազմակերպել արտագնանիստ Գյումրի քաղաքում, որտեղ մենք կարող ենք ավականու հետ Գյումրու քննարկել ավականու նիստը, իհարկե խորհրդակցական ձայնի իրավունքով, կարող ենք տեղում կազմակերպել քաղաքացիների ընդունելություն, ժողովրդը խոսք ունի, չէ՞ ասում, երբ որ Մոհամեդը չի գնում Սարի մոտ, Սարը պիտի գնա Մոհամեդի մոտ, մենք փորձենք նաև այդ անջրպետը հաղթահարել, որպեսզի քաղաքացիների հետ ուղիղ շփման միջոցով կարողանանք բոլորս լսել այն խնդիրները, որոնք մեր համար պետք է դառնան օրենսդրական նախաձեռնություն ձեռնարկելու հնարավորություն, և այս մշակույթը առաջարկում եմ ոչ միայն այս քառորդյայում, այլ ընդհանրապես, երբ որ ժամանակ կա, քանի կառավարությունը ամբողջ ռեժիմով պատրաստ չի նախագծեր բերելու, և մենք էլ կարծես որոշ չափով թերանում ենք նախագծեր նախապատրաստելիս, կարող ենք գոնե շփումը մեր հանրության հետ ապահովել, և նաև Գյումրու մշակութային կյանքի ծանոթանալ, ավտոբուսներ կարող են տրամադրել, 4 ավտոբուսով կարող ենք ողջ կազմով տեղափոխվել Գյումրի, առավոտ մասնակցել նիստին, հանդիպումները քաղաքացիների կազմակերպել և վերադառնալ, և այս մշակույթը ներդնենք, որպեսզի մենք ընդամենը 10 մարզ ունենք, կարող ենք 10 նիստ անել արտագնա, և դրանով իսկ նաև այն բոլորիս էլ հանդիպում, որ ժողովրդ 10-ին ընտրությունների ժամանակ եք մեզ հիշում, գոնե 10 անգամ կարող ենք ասել հաստատ ընտրությունների ժամանակ ձեզ չենք հիշել, ապացույց կլինի։ Կարծում եմ, որ այս հայտարարությունը ազգային ժողովը ղեկավարությունը կքննարկի, և ես նախապատրաստում եմ նաև փոփոխություն անել մեր օրակարգում, կանոնակարգ օրենքում, որովհետև չգտա ճիշտ ասած արտագնանիստի մասին որևէ խոսք, փորձենք նաև այդ առաջարկությամբ լրացնել այդ բացը։ Շնորհակալություն։